Բարև բոլորին, ձե հետ այս բերքն է։ Այս տեսանյութում կանդրադառնանք այն հարցին, թե ինչ է գիտելիքը, գիտությունը, գիտական մեթոդը և ինչպես է այն աշխատում։ Բաժանորդագրվեք այս բերկալիքին և մենք սկսում ենք։ Գիտելիքը իրականության ճանաչման արդյունք է, որը ստուգվում է պրակտիկայով և վավերացված տրամաբանությամբ, արտացոլված մարդու մտքում, ընկալումների, հասկացությունների, դատողությունների և տեսությունների տեսքով։ Այստեղ կարևոր է հետևյալը։ Հավաստագրված է տրամաբանությամբ, այսինքն տրամաբանորեն հետևողական է։ Փորձարկված է պրակտիկայի կողմից, այսինքն ինչպիսին է որինի տեսությունը, այն կարող է ճանաչվել որպես գիտելիք, միայն այն դեպքում, երբ տեսական հաշվարկները համընկնում են պրակտիկայի հետ։ Սա ենթադրում է այնպիսի հատկություն, ինչպիսին է օբյեկտիվությունը, փորձի արդյունքները պետք է անկախ լինեն փորձարարի անհատականությունից։ Այսինքն պետք է կրկնվի յուրաքանչյուրի համար, ով կրկնում է փորձը, անկախ նրանից օրինակ նա ուղղափառ է մուսուլման թե աթեիստ։ Գիտելիքի նման հատկությունները հնարավորություն են տալիս այն օգտագործել գործնականում։ Սա մի տեսակ երաշխիք է, որ եթե որոշակի գործողություններ կատարվեն, մենք կստանանք կանխորոշված արդյունք։ Միայն գիտելիքը կարող է ծառայել որպես իրականության նկարագրություն, շնորհիվ իր օբյեկտիվության, այսինքն գիտելիքը գոյություն ունի կոնկրետ անձից անկախ։ Հետևաբար գիտելիքը և միայն գիտելիքը կարող է նկարագրել այն ամենը, ինչ գոյություն ունի և գործում է տիեզերքում, աշխարհում, որտեղ գործում է մարդկությունը։ Լավ, իսկ ինչպես իմանալ աշխարհի մասին, որը կլինի ճիշտ։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում, իսկ մենք շարունակում ենք։ Այսպիսով, ինչպես կարող են գիտելիք ստանալ։ Դրա համար մարդկությունը համեմատաբար վերջերս ստեղծեց գիտելիքի այնպիսի գործիք, ինչպիսին գիտությունն է։ Այս գործիքը ուղղակիորեն բխում է գիտելիքի հատկություններից, ուստի միայն այն կարող է օգտագործվել գիտելիք ստանալու համար։ Գիտությունը ինտելեկտուալ գործունեություն է, որն ուղղված է նոր գիտելիքների ձեռքբերմանը և կիրառմանը։ Այստեղ կարևոր է։ Գիտությունը հիմնված է փաստերի և տեսությունների վրա, այլ ոչ թե հեղինակությունների և կարծիքների։ Երբ գիտնականը գիտական տեսություն է ստեղծում, այն ինքնուրույն կյանք է ստանում իր լիազորություններից և կարծիքներից դուրս։ Գիտելիք ձեռք բերելու և կիրառելու համար անհրաժեշտ է մեթոդ։ Այն կոչվում է գիտական մեթոդ։ Սա գիտական տեսությունների նույնականացման ընթացակարգն է տեսություններից և ընդհանրապես վարկածներից։ Եկեք նախ պատասխանենք հարցին, թե ինչ է գիտական տեսությունը և ինչով է այն տարբերվում սուտ տեսությունից։ Տեսությունը տրամաբանությամբ վավերացված մոդել է հասկացությունների, ենթադրությունների, հայտարարությունների և եզրակացությունների տեսքով։ Նկատի ունեցեք, որ տեսությունը ցանկացած բանի մոդել կարող է լինել, սակայն իրականության մոդելների առումով տեսությունները բաժանվում են երկու կատեգորիայի՝ վարկածներ, դեռ պրակտիկայի կողմից չապացուցված, և գիտական տեսություններ։ Վարկածն արդեն համահունչ է, բայց փորձով դեռ հաստատված չէ։ Այսինքն վարկածները գիտական տեսությունների ստեղծման կիսաֆաբրիկատ են։ Որպեսզի վարկածը ստանա գիտական տեսության կարգավիճակ, անհրաժեշտ է բավարար է, որ այն առաջինը լինի հետևողական, երկրորդը բացատրի փաստերի մեծ մասը, որոնց համար այն նախատեսված է, երրորդ թույլ է տվել իրեն փորձարկել ԿԿՎ փորձի միջոցով, չորրորդ այլ գիտական տեսությունների առկայության դեպքում, որոնք արդեն մշակել են այս ոլորտում, նա կլանեց դրանք կամ բացատրեց, թե ինչու դրանք հարմար չեն։ Հինգերորդ ամենակարևորը այն պետք է ունենա կանխատեսող ուժ, այսինքն կանխատեսել այն արդյունքը, փաստը, որը դեռ հայտնի չէ գիտությանը։ Այսինքն նշանները կասում են գիտական տեսության միակ չափանիշը։ Գիտական մեթոդը մի շարք վարկածներից գիտական տեսությունների անընդհատ դուրսբերումն է։ Ենթադրեք գիտնականն իր տրամադրության տակ ունի մի շարք փաստեր։ Փաստը տարերից մեկն է իրական աշխարհի բազմության դրսևորումները։ Բնականաբար, որքան շատ փաստեր, այնքան ավելի շատ բան կարող ենք իմանալ իրական աշխարհի մասին։ Այս փաստերը նա պետք է ընկալի առումներով, այսինքն սահմանեն այն հասկացությունները, որոնցով նա գործելու է։ Մենակ ինչը ընթացիկ ուժը կամ ինչը օպտիկական հզորությունը։ Այնուհետև նա պետք է ստեղծի տեղի ունեցողի հետևողական մոդել, վարկած, ներառեն ենթադրությունների շրջանակը, երևույթների փոխհարաբերությունները, մուտքային տվյալների ցանկը և ելքային տվյալների ցանկը։ Դրան հաջորդում է վարկածների փորձարարական փորձարկումը։ Դա անելու համար անհրաժեշտ է պատրաստել փորձը և կրկնել այն այնքան անգամ, որքան անհրաժեշտ է արդյունքների ընդունելի ճշգրտություն ստանալու համար։ Ստացված արդյունքները համեմատվում են տեսական հաշվարկների հետ։ Եթե դրանք զգալիորեն տարբերվում են, ապա վարկածը համարվում է փորձնականորեն չհաստատված և մերժված։
Եթե արդյունքները լավ ճշգրտությամբ համակրում են հաշվարկների հետ, եւ չափման սխալը գտնվում է այն սահմաններում, որոնց կասկած չեն հարուցում արդյունքների վրա, ապա սա արդեն գիտական տեսության կարգավիճակ ստանալու վարկածի հայտ է։ Գիտնականը պետք է հրապարակի իր հետազոտությունը ներկայացնի վարկած նկարագրի փորձերի սխեման եւ դրանց արդյունքները։ Այժմ այլ գիտնականի խնդիրն է ստուգել տեսական կոնստրուկցիաների հետևողականությունը, փորձերի ճշգրտությունը եւ արդյունքները, կրկնելով փորձը։ Միայն եթե ամեն ինչ ճիշտ է եւ արդյունքները հաստատվում են կրկնվող փորձերով, վարկածը անցնում է գիտական տեսությունների կատեգորիա։ Երբեմն գիտական տեսությունները հակասում են միմյանց մոդելային կոնստրուկցիաներում, օրինակ քվանտային մեխանիկան հակասում է հարաբերականության տեսությանը, քանի որ այն դեռ չի նկարագրում գրավիտացիան։ Բայց իրականում դրանք նախատեսված է տարբեր կիրառությունների համար, ուստի իրական հակասություն չկա։ Սրանք ասես գիտության շեքի ճակատային մասում գտնվող երկու սյուներ են, որոնց միջև դեռևս չուսումնասիրված հատված կա։ Գիտական մեթոդի շնորհիվ գիտությունը գիտելիքի ինքնավերականգնվող եւ ինքնակարգավորվող համակարգ է։ Հին տեսությունները մեղնում են ու փոխարինվում են նոր ավելի ճշգրիտ տեսություններով։ Օրինակ էվոլյուցիայի տեսությունը հետո է Դարվինի հրապարակված տարբերակից։ Այդ ժամանակից ի վեր այն բացվեցած կատարելագործվել է դրանով իսկ վերածվելով ժամանակակից տարբերակի։ Գիտելիքը չունի դրականություն կամ բացասականություն։ Պարզապես այն կա, ուստի չի կարելի գիտությանը մեղադրել օրինակ միջուկային սենք ստեղծելու մեջ։ Ատոմային էներգիա կարող է օգտագործվել ինչպես խաղաղ կարիքների համար, էլեկտրաէներգիա արտադրելու, այնպես էլ զենք ստեղծելու համար։ Գիտելիքի օգտագործումը կախված է արդեն գործող հասարակական հարաբերություններից։ Գիտական մեթոդը մեկ այլ կարևոր սկզբունք։ Միայն մեկ այլ գիտական տեսություն կարող է գիտական տեսություն ուղարկել արխիվ։ Ենթադրենք մենք կուտակել ենք մեծ թվով փաստեր, որոնք հնարավոր չէ բացատրել գոյություն ունեցող գիտական տեսությունների շրջանակներում։ Օբյեկտների վարքագիծը լույսի մոտարակությամբ։ Այսօք սան հերքում է Նյուտոնի մեխանիկան։ Ոչ, հենց այդ ժամանակ է ստեղծվեց հարաբերականության տեսությունը, բայց Նյուտոնի մեխանիկան կիրառվում է փոքր արագությունների մակարդակում։ Այսպիսով ցանկացած գիտական տեսության հերքում կարող է իրականացվել միայն այն դեպքում, եթե մշակվել է նոր ավելի ճշգրիտ գիտական տեսություն։ Միևնույն ժամանակ իր հեղինակությունն էլ ունենա գիտնականը, պրակտիկան միայն պրակտիկան է ճշմարտության չափանիշը։ Գիտնականը կարող է անբարոյական տեսակ լինել, բայց եթե նա գիտական տեսություն է ստեղծել, ապա դա ճանաչվում է որպես այդպիսին, անկախ նրա անձնական որակներից։ Գիտնականը կարող է լինել ակադեմիկոս, Նոբելյան մրցանակակիր, 100 գիտական տեսությունների ստեղծող, բայց եթե նա ստեղծել է գիտական տեսության չափանիշին չհամապատասխանող 100 եւ առաջին տեսությունը, այն չի ճանաչվի, չնայած իր ամբողջ հեղինակությանը։ Գիտական հետազոտությունների ուղղություններն են։ Ժամանակակից գիտական հետազոտությունները իրականացվում են 3 հիմնական ուղղությամբ։ Ֆունդամենտալ գիտական հետազոտություններ, արտարքայի խորը եւ բազմակողմանի հետազոտությունն է, նոր հիմնարար գիտելիքների ստացման, ինչպես նաև դիտարկվող երևույթների օրինաչափությունների բացահայտման նպատակով, որի արդյունքները անմիջականորեն չեն օգտագործվում արդյունաբերական նպատակներով։ Հիմք տերմինը արտացոլում է այս գիտությունների կողմից բնության հիմնական առաջնային օրենքների հետազոտման ուղղությունները։ Կիրառական գիտական հետազոտություններ, այն հետազոտություններն են, որոնք օգտագործվում են ֆունդամենտալ գիտության ձեռքբերումները կորսական հարցերի լուծում տալու համար։ Հետազոտության արդյունքն է նոր տեխնոլոգիաների ստեղծումը եւ կատարելագործումը։ Գիտահետազոտական եւ փորձակոնստրուկտորական մշակումներ, այստեղ գիտությունը միանում է արտադրությանը, դրանով ապահովելով այդ նախագծերի ինչպես գիտական, այնպես էլ տեխնիկական եւ ինժեներական մշակումներ։ Երբեմն ստացվող արդյունքները կարող են տանել դեպի գիտատեխնիկական հեղափոխության։ Աշխարհի գիտական պատկերը իրական գործունեության, հաստկությունների եւ օրինաչափությունների համակարգ է, որը ստեղծվել է գիտական հասկացությունների եւ սկզբունքների համադրման եւ սինթեզի արդյունքում։ Գիտության զարգացման ընթացքում անընդհատ տեղի ունենում գիտելիքների, գաղափարների եւ հիմնադրույթների նորացում։ Դրանց ամբողջությունը մտնում է աշխարհի գիտական պատկերի մեջ։ Գիտնականները որպես գիտական տեղեկատվության կրողներ շահագրգռված են նրա պահպանման եւ ընդլայնման մեջ, որին նպաստում է երիտասարդության ներխուժումը գիտական տեղեկատվության մեջ։ Քանի որ գիտության մասսայականացումը ավելացնում է գիտությունով հետաքրքրվող մարդկանց քանակը եւ շարժարիչ թե հանդիսան ու նրանց ներխուժումը գիտության մեջ,
Հաճախ պատահում է, որ գիտական տեղեկատվության մասսայականացման դեպքում այն կորցնում է իր բարդության աստիճանը և հետզհետև վերածվում է գիտական միֆի։ Լինում է նաև, որ գիտության մասսայականացման դեպքում առաջանում են այնպիսի գիտահանամատչելի թյուրիմաց անվանումներ, ինչպիսին թե տիեզերքի գաղտնիքները գիտնականները հայտնաբերել են և այլն։ Այս ամենը կեղծ գիտության նախադրանքներ են։ Եթե ցանկանում եք, որ մարդիկ իմանան, թե ինչպես է աշխատում գիտությունը, ապա կիսվեք տեսանյութով ձեր էջերում։ Մինչ հանդիպում։